Կատարեք գնումներ անհավանական ցածր գներով կամ նվերներով Venus Էլեկտրոնիկի, Երևանի, Աբովյանի եւ Արմավիրի մասնաճյուղերում։ Մեդիա կենտրոնը այսօր կանցկացնի առցանց քննարկում COVID-19 հեռավարկրթության հոգեբանական ազդեցությունը կրտսեր դպրոցականների, նրանց ծնողների եւ ուսուցիչների վրա թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին Բարսի Սենեքերիմյան, մանկական հոգեբան, Աննա Գևորգյան, կրթության փորձագետ, Անի Վարդանյան, հոգեբան փորձագետ, Լուսինե Սիմոնյան, մանկական զարգացման հիմնադրամի տնօրեն, Արմենուհի Բուրմանյան, մանկական զարգացման հիմնադրամի ծրագրերի համակարգող։ Բարև ձեզ հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես հեռավար շփումը, տևական մեկուսացումը, ամբողջովին տեղափոխումը առցանց կրթության հարթակ թվային տեխնոլոգիաներին տիրապետելու խնդիրը երեխաների, ծնողների եւ ուսուցիչների համար անհետևանք չի եղել։ Քաղաքացիական հասարակության աջակցությունը Հայաստանում առցանց կրթությանը ծրագրի շրջանակում մանկական զարգացման հիմնադրամը Ասիական զարգացման բանկի աջակցությամբ իրականացրել է հետազոտություն տարրական դպրոցի ուսուցիչների, աշակերտների եւ նրանց ծնողների վրա առցանց ուսուցման հոգեբանական ազդեցությունը գնահատելու նպատակով եւ այսօրվա քննարկման ընթացքում մեր բանախոսները կներկայացնեն, թե ինչպիսի հետևանքներ են ունենում հեռավար կրթությունը համավարակի ճգնաժամային իրավիճակներում ուսուցիչների, դպրոցականների եւ ինչպես նշեցի նրանց ծնողների հուզականության բարեկեցության վրա։ Քննարկումը թերևս Լուսինե, սկսենք ձեզանից, խնդրեմ նախ ներկայացրեք գաղափարը ինչպես հղացավ եւ երբ մեկնարկեցիք հետազոտությունը, որքան ժամանակահատված է ներառել եւ նպատակը խնդրեմ։ Շնորհակալություն, բարի լույս։ Ծրագիրը, ինչպես տեսնում եք անվանումից, ինքը քաղաքացիական հասարակության աջակցությունն է Հայաստանում առցանց կրթության ոլորտին։ Ինքը մասնավորապես աջակցում է Հայաստանի կառավարությանը, որպեսզի տեսնի, թե ճգնաժամային իրավիճակներում եւ մասնավորապես հեռավար ուսուցման ընթացքում մարդիկ ինչ հուզական ստրեսի են ենթարկվել, ինչ հոգեբանական խնդիրներ է առաջացել։ Ինքը ծրագիրը երկու կարևոր նպատակ ունի, այսինքն մեկը նա է դա քաղաքացիական հասարակության առաքելությունն է, որը պիտի օգնի պետական ռազմավարությանը մասնավորապես ճգնաժամային իրավիճակներում, երբ որ կրթությունը ամենակարևոր գործոններից մեկն է եւ ամենակարևոր ոլորտն է, թե ինչպես պիտի դա շարունակվի եւ ինչ ազդեցություն է ունենում մասնագիտական հարթության, ծնողական համայնքի, երեխաների վրա եւ մյուս մասը ծրագիրը իր փուլերով նպատակ ունի օգնելու, աջակցելու պրոֆեսիոնալին, այսինքն մասնագետին, ծնողին նաեւ որպես պրոֆեսիոնալ ծնող, թե ինչպես այդ ընթացքը ավելի բարելավվի եւ այդ փոփոխության ընթացքում իր հուզականությունը, իր ստրեսը ինչպես կարգավորի, կարողանա նպաստի տվյալ գործընթացի ավելի արդյունավետ կարգավորմանը։ Ծրագրի շրջանակներում մենք, քանի որ ուզում ենք ավելի արդյունավետ լինի, մտածեցինք, որ առանց հետազոտական փուլի, առանց կարիքների գնահատման չեն կարող սկսել աջակցության մասին մտածել եւ մեր փորձագետների օգնությամբ մենք կարողացանք տարբերակել տարբեր թիրախմբերը, այսինքն վերցրեցինք ուսուցիչների համայնքը, վերցրեցինք ծնողների համայնքը, երեխաներին, մասնավորապես վերցրեցինք տարրական դասարանի երեխաներին, որտեղ նայեք դեռահասության եւ տարիքային առանձնահատկությունների պայմաններում այդտեղ խնդիրները տատանվում են։ Դրա համար ծրագրի ժամկետների մեջ տեղավորվելու համար մենք ավելի շատ շեշտադրում ենք կատարել տարրական դասարանի երեխաներ ունեցող ծնողների եւ տարրական դասարանում աշխատող ուսուցիչների, ինչպես նաեւ հոգեբանների հետ ենք աշխատանք կատարել։ Հետազոտությունը իր մեջ պարունակել է, ներառել է նաեւ ընտանիքների հետ փոքրիկ հարցազրույցներ, ընտանիքները նույնպես ներառել ենք եւ կյանքի դժվարին իրավիճակում հայտնված մարդիկ եւ ուղղակի մարդիկ, օրինակ մամաներ, որոնք աշխատում են, մայրիկ, հայրիկ, որոնք աշխատում են, մայրիկներ, որոնք տանն են եւ չեն աշխատում, որոնք աշխատում են, բայց տանից են աշխատել, բայց հիմնական շեշտը դրվել է տարրական դասարանի երեխաներ ունեցող ընտանիքների վրա։ Ուսուցիչների համայնքը նույնպես հետազոտությունը իրականացվել է 370, եթե չեմ սխալվում, ուսուցիչների հետ, ինչպես նաեւ փորձագիտական հարցազրույց է արվել հոգեբանների հետ, ովքեր դպրոցներից են եւ առհասարակ շփվել են կրթական իրավիճակում հեռավար ուսուցման հետ կապված խնդիրների հետ։ Դա հետազոտական մասն է եղել։ Հետազոտության արդյունքների հիման վրա մենք փորձել ենք հասկանալ, թե այդ որ գործիքներն են, այդ ինչ պատրաստ ենք, ինչ բովանդակային նյութեր
տարբեր թիրախային խմբերի համար, որոնք հենց օգնում են մասնագետին, այն մարդուն, որը կրթական ոլորտում ամեն օր այդ փոփոխության ընթացքում, կյանքի լուրջ փոփոխության ընթացքում պիտի շարունակի իր մասնագիտական աշխատանքը եւ ստեղծել են գործիքներ, որոնք նաեւ մեր փորձագետները ավելի կմասնավորեցնեն եւ կհանրայնացվի։ Դրանից հետո հիմա ընթացքի մեջ է կարողությունների զարգացման փուլը, այսինքն նաեւ մենք գործիքներն ենք ներկայացնում, ինչպես նաեւ ծնողական համայնքին, ուսուցիչներին դասընթացներ ենք իրականացնում, հոգեբաններին, թե ինչպես կիրառեն դրան եւ մասնավորապես ճգնաժամային իրավիճակում այդ փոփոխություններին ինչպես դիմակայեն եւ արձագանքեն, որպեսզի ավելի արդյունավետ աշխատենք։ Երևի այսքանը։ Շնորհակալություն։ Գործիքներին ավելի մանրամասն կանդրադառնանք ընթացքում քննարկման։ Մինչ այդ, քանի որ դուք նշեցիք, ինչ չափանիշներով է, հետաքրքիր է նշեցիք տարբեր խմբերի ընտանիքների հետ է աշխատանքը տարվել, իսկ հետաքրքիր է ուսուցիչները ինչ չափանիշներով են ընտրվել, եթե ծնողների եւ երեխաների առումով չափանիշները քիչ թե շատ հասկանալի են, իսկ ուսուցիչների դեպքում ինչպես է կատարվել ընտրությունը, խնդրեմ։ Ես քանի որ ծրագրի համակարգող Արմենուհին ավելի շատ է ներգրավված եղել եւ ավելի ճիշտ պատասխան տալու համար, հետազոտական փուլի ամբողջ գործընթացի մասին մեր Արմենուհին ներկայացնի։ Շատ լավ, շնորհակալություն, խնդրեմ Արմենուհի։ Շնորհակալ եմ, ես էլ եմ ողջունում բոլորին։ Տեսեք, մենք ուսուցիչներին ընտրել ենք պատահականության սկզբունքով, այսինքն մենք բազմաստիճան պատահական ընտրանք ենք կառուցել եւ մենք առհասարակ 121 դպրոց ենք ընտրել Հայաստանի բոլոր դպրոցներից, այդ թվում նաև Երևանի եւ մարզերի դպրոցներից եւ մտածել ենք, որ յուրաքանչյուր դպրոցից 3 ուսուցիչ ենք ընտրելու, որպեսզի ապահովենք նաև տարբեր կարծիքներ, հա, յուրաքանչյուր դպրոցի համար։ Եվ այդպես ստացվեց, որ առհասարակ 366 ուսուցիչներ են մասնակցել մեր հետազոտությանը եւ նրանք առցանց են պատասխանել մեր հարցերին, այսինքն մենք առցանց հարցաթերթ ենք կազմել, եւ մեյլով եւ վայբերով հնարավորություն կար պատասխանելու այդ հարցաշարին։ Մի փոքր կուզենամ արդյունքների մասին խոսել, որովհետեւ երբ որ խոսում ենք առցանց կրթության ազդեցության մասին ուսուցիչների վրա, պետք է հիշենք իհարկե, եւ դա շատ կարեւոր է, որ առցանց կրթությունը կազմակերպվեց COVID-ի պայմաններում, որը ինքն իրենով արդեն սթրեսային իրավիճակ էր բոլորիս համար, որովհետեւ մարտ-մայիս ժամանակահատվածում շատ խիստ սահմանափակումներ կային, տնից դուրս գալու, առհասարակ մարդկանց շփումը շատ նվազել էր արտաքին աշխարհի հետ եւ դա չէր կարող չազդել։ Եվ մենք ոնց որ հարցրեցինք ուսուցիչներին առհասարակ ինչպես է իրենց վրա անդրադարձել COVID-ը եւ գրեթե կեսը, համարյա կեսը 47% ասել էին, որ հոգեբանական առումով իրենց վրա բացասական ազդեցություն է ունեցել, սոցիալական կյանքի վատթարացում է տեղի ունեցել նույնպես կեսի մոտ եւ մոտ 1/3-ը բողոքել է նաեւ առողջության վատթարացումից եւ մոտ 40% նշել է, որ ֆինանսական վիճակը իրենց ընտանիքի նույնպես վատացել է, այդ ամեն ինչը իհարկե չի կարող ազդել նաեւ իրենց աշխատանքային գործունեության վրա եւ մենք գիտենք իհարկե, որ որ մենք պատրաստ չէինք առցանց կրթությանը եւ այդքան արագ անցումին, դա ակնհայտ էր, բայց ամեն դեպքում պետք է նշենք, որ տեխնիկական խնդիրները ամենակարևոր խնդիրներից մեկն էր, որը ուսուցիչները բախվեցին, ընտանիքների մասին առանձին ես կասեմ, եւ տեխնիկական դժվարությունները 25%-ը, հա, ամեն 4-րդ ուսուցիչ ունեցել է տեխնիկական դժվարություններ, այսինքն եւ տեխնիկայից օգտվելու եւ տեխնիկական միջոցների բացակայության, ինտերնետի կապի բացակայության, բավարար որակի բացակայության մասին է նաեւ խոսքը գնում եւ դրա հետ կապված նրանք տարաբնույթ բացասական զգացողություններ են ունեցել, օրինակ բարկություն, անորոշության զգացում, սթրես, տագնապ։ Կուզեմ ասել նաեւ նրա մասին, թե ինչ այլ ազդեցություն է ունեցել առցանց կրթությունը, ճնշող մեծամասնությունը ուսուցիչների ընդգծել է, որ շատ ավելի շատ ժամանակ է պահանջվել իրենց համար բոլոր այն աշխատանքների համար, որոնք առկա ուսուցման պայմաններում նրանք ավելի կարողացել են ավելի հեշտ կազմակերպել, օրինակ, թվերով ասեմ, թվերը միշտ ինչ-որ ինֆորմացիա մեզ ավել են տալիս, օրինակ 66% նշել են, որ իրենց ավելի շատ ժամանակ է պահանջվել աշակերտների հետ հաղորդակցվելու համար։
տնային առաջադրանքները ստուգելու համար 77% ասել են, որ ավելի շատ ժամանակ է պահանջվել ծնողների հետ շփվելու եւ դասերը պլանավորելու համար մեծամասնությունը, 63% դա բավականին բարձր թիվ է։ Բացի դրանից 1/3-ը նշել են, որ աշակերտները ավելի пассив են եղել եւ ավելի շատ են եղել բացակայությունները։ Այս ամեն ինչը եթե մենք պատկերացնենք, կարող ենք նաև հասկանալ, թե ինչքան դժվար է եղել ուսուցիչներին հաշվի առնելով, որ ուսուցիչների մեծ մասը, ինչքան որ ես կարող եմ դատել, ունեն այդ ձգտումը միշտ իրենց աշխատանքը լավագույն ձևով կազմակերպելու, պատասխանատվության աստիճանը սովորաբար շատ բարձր է ուսուցիչների մոտ ու դա իսկապես շատ ճնշել է նրանց եւ շատ ազդել իրենց վրա հոգեբանորեն եւ չնայած որ ուսուցիչների 16%-ն էին նշել, որ ունեցել են հոգեբանական աջակցություն են ստացել, նշել են, որ ստացել են հոգեբանական աջակցություն, բայց միայն 3%-ն են դիմել պրոֆեսիոնալ հոգեբանների աջակցությանը։ Եվ նաև նշել են, որ օրինակ դպրոցում այդ աջակցությունը իրենց հասանելի չի եղել, այսինքն նրանց ծառայություն չեն ունեցել, որ հենց դպրոցում կարողանան ստանալ։ Ինչ վերա, ես տեսեք, մեր հետազոտությունը ինքը շատ ծավալուն է եւ մենք շատ ինֆորմացիա ունենք եւ այդ ինֆորմացիան մենք անպայման հասանելի կլինի մեր էջում ամբողջական։ Եթե կան հարցեր, առանձին հարցերի, խնդրեմ անդրադառնանք։ Շատ լավ։ Շնորհակալ եմ Վարսի, հետաքրքիր է, քանի որ ուսուցիչների վրա ինչպիսի ազդեցություն է ունեցել այս մասին Արմենուին ներկայացրեց, հետաքրքիր է ինչպես է դրսևորվել այդ ազդեցությունը երեխաների վրա, հա, ինչ ստրեսային իրավիճակներ են եղել, ինչն է հատկապես այդ ստրեսային իրավիճակը ստեղծել, խնդրեմ ներկայացրեք, եթե օրինակներ կան, շատ ավելի լավ։ Շատ լավ, նախ առաջին հերթին այն, որ իրավիճակը ստրեսային էր, բոլորի համար, հատկապես երեխաները իրենք այսպես ամբողջությամբ կրել են փոփոխությունները, այդ նոր ձևաչափը սովորելու եւ իրենց համար նախ ամենաառաջինը հատկապես ելնելով տարիքային առանձնահատկություններից, որ փոքր են առաջին դասարանում կամ երկրորդ դասարանում գտնվող երեխաները չէին հարցազրույցների ժամանակ նույնիսկ իրենց համար անհասկանալի էր թե ինչպես ստացվեց, որ արդեն ուսուցչին չեն տեսնելու, բնական շփում չի լինելու, նմանատիպ այսպես անորոշության զգացողություններ էր նրանց մոտ եւ մյուս բանը, որ նորից այդ տեխնիկական խնդիրները եւ այդ ոչ անմիջականությունը տանում էր նրան, որ նախ առաջին հերթին բովանդակային առումով շատ բացթողումներ էին դինում երեխաների համար։ Այն նյութը, որը պետք է մատուցվեր շփման, հաղորդակցման, այսպես ինտերակտիվ ինչ-որ միջոցներով, դա բավականին այսպես կորում էր, անհետանում էր on-line կրթության պարագայում եւ երեխաները չէին ունենում այսպես կոպիտ ասած բավարարվածության զգացողություն տվյալ դասից, դասապրոցեսից։ Մյուս բանը, որ շատ պակասում էր երեխաներին, դա հենց ուսուցչի հետ շփումն էր, որ շատ երեխաներ իրենց անձնային առանձնահատկություններից ելնելով նշում էին, որ երբ որ դասարանում են լինում, ուսուցիչը արագ նկատում է իրենց օրինակ զգացողությունները, թեկուզ նույն այդ դասը չհասկանալու այդ անորոշ վիճակը, ուսուցիչը միանգամից տեսնում է եւ փորձում է արձագանքել տվյալ պահին եւ on-line կրթության պարագայում նաև պետք է նշել, որ այնպես չի եղել, որ բոլոր դպրոցները Zoom-ով են անցկացրել դասերը, տարատեսակ միջոցներ են կիրառվել, հնարամտության, այսպես ինչ տարբերակներ, որ հնարավոր եղել է, փորձել են ուսուցիչները դասը ապահովել, բայց նորից այստեղ բովանդակությունը եւ շփումն է դուրել երեխայի հետ։ Մյուս բանը, երեխաները շատ կարոտում էին միմյանց հետ շփումը, շատ պակաս էր զգացվում եւ մենք գիտենք, որ տարեկան դպրոցում մենք բացի այն, որ տալիս ենք ստեղծում ենք այն հիմքերը նոր երեխայի մոտ հմտություններ ենք ձևավորում ուսման նկատմամբ, նաև սոցիալական շփումն է շատ կարևոր երեխայի համար այս շրջանում եւ այստեղ նորից կային որոշակի առանձնահատկություններ։ Իհարկե նշեմ, որ գյուղական համայնքներում որքան էլ որ փորձել են պահպանել անվտանգության կանոնները, իհարկե երեխաները որոշակի շփում հաղորդակցություն ունեցել են ինչ որ հեռավորության վրա, իսկ քաղաքում բնակվող երեխաների մոտ բնականաբար ավելի այսպես սահմանափակումները շատ էին
եւ հետագայում նաեւ արդեն վերջին այսպես արդյունքները ամփոփելուց ուսուցիչների հետ հանդիպումների, տրեյնինգների ժամանակ ես միշտ նշում էի, որ հետագայում եթե նույնիսկ մենք նորից անցնենք այս համակարգին, լավ կլինի, որ մենք դասարանական այսպես շփումը վերաձևակերպենք on-line կրթության պարագայում եւ ունենանք առանձին հատվածներ, երբ մենք ուղղակի շփվելու ենք երեխաների հետ, փորձելու ենք որոշակի այսպես ավանդույթներ ստեղծել, օրինակ, որը էլի այսպես պրակտիկայից է եկել, որ օրինակ երեկոյան ուսուցիչը որից է հեքիաթ է կարդում երեխաների հետ կամ մինչև դասը սկսելը փորձում է հասկանալ երեխաների օրը ինչպես է անցել, ինչ զգացողություններ են ունեցել։ Քանի որ այստեղ նաև շատ ակնհայտորեն խոսք գնաց հույզերի մասին, նաև երեխաները իրենց հույզերի տեսանկյունից էին շատ տարված, շատ այսպես ակնկալիքները մեծ էր, որ մեծերը իրենց կհասկանան, իրենց դրության մեջ կմտնեն, բայց մենք մեծերս էլ որոշակի այսպես լարվածություն ունեինք։ Մի խոսքով կարելի ասել, որ երեխաները հայտնվել էին մի այսպես իրավիճակում, երբ ամեն ինչ դեպի իրենց էր գալիս եւ իրենք սպասում էին մեզանից մեծերից արձագանքի, սակայն կարծում եմ բոլոր դժվարությունները նոր հնարավորության սկիզբ են եւ այս նույն մեր գործիքները մշակելիս, հանդիպումներ իրականացնելիս մենք արդեն փորձում ենք ոչ միայն դիտարկել այն, որ կրթությունը լինելու է on-line իրավիճակում, ինչպես արձագանքել երեխաների հետ, ինչպես խոսել, ինչպես ներկայացնել իրավիճակները կամ ինչպիսի մեխանիզմներ առաջարկել տվյալ իրավիճակի լուծման համար, մենք դիտարկենք ոչ միայն on-line պարագայում, այլ նաև offline կենթանի շփման դեպքում, որովհետև միշտ երեխաները կարիք են ունենում մեր աջակցությանը։ Շնորհակալություն, Անի, հետաքրքիր է ծնողների նաև, հա, անդրադառնանք ծնողների վրա ինչ ազդեցություն է ունեցել եւ այս ամենը, երբ առանձին ազդեցությունը գնահատում ենք ծնողների, երեխաների վրա, այդ ամենը ընտանեկան հարաբերությունների վրա ինչ ազդեցություն է ունեցել, խնդրեմ։ Շնորհակալություն, նախ նշեմ, որ ծնողների հետ իրականացված հարցումների շրջանակներում գնահատման առարկա են եղել ինչպես ծնողների ինքնազգացողության ուսումնասիրությունը, հենց ծնողների մոտ առկա խնդիրների դրսևորումը, այնպես էլ ըստ ծնողների երեխաների մոտ դրսևորվող առանձնահատկությունների ուսումնասիրությունը, այսինքն ինչպես են գնահատում ծնողները հեռավար ուսուցումը եւ ինչպես է ազդել դա իրենց երեխաների վրա։ Շատ կարևոր է այստեղ շեշտադրել մի առանձնահատկություն, որ ըստ էության ինչպես ցանկացած ճգնաժամային իրադրություն, այս իրադրությունը եւս մեզ համար շատ կարևոր մարտահրավեր հանդիսացավ, որպեսզի մենք կարողանանք տեսնել մեր իրական խնդիրները, մեր ռեսուրսների ընդհանուր պաշարը եւ հասկանալ առհասարակ մենք որտեղ ենք թերանում եւ որտեղ չի բավարարում մեր ռեսուրսները կողնորոշվելու եւ ճիշտ լուծումներ գտնելու համար։ Ինչու եմ շեշտադրում հենց այս փաստը, որովհետեւ իրականում մենք այստեղ բավականին լուրջ խնդիրներ տեսանք այն առումով, որ հարցը ընդհանրապես չէր վերաբերում հեռավար ուսուցման խնդրին։ Այսինքն խնդիրներ կարող էին առաջանալ այն առումով, որ երեխան ինքնուրույնության դրսևորման որոշակի առանձնահատկություններով պայմանավորված դասապրոցեսին միանալու ավելի լուրջ մարտահրավեր ունի, որպեսզի կարողանա ինքնուրույն կազմակերպել, ինքնակազմակերպել, հա, իր առօրյան դասապրոցեսը եւ այս շրջանակներում, քանի որ արտաքին վերահսկողության սահմանները թուլանում էին, այն առումով, որ ուսուցիչը տեղում չի կազմակերպում սա, երեխայի այդ առանձնահատկությունները սկսում էին ավելի տեսանելի լինել։ Ստացվում էր, որ կամ ծնողի միջամտությունը մեզ համար պիտի շատ ավելի արտահայտված լիներ, որպեսզի կարողանայինք ապահովել process-ը, կամ մյուս դեպքում ունենում էինք իսկապես բաց թողում։ Եվ իրականում պատկերը ցույց տվեց, որ առավելապես ծնողների ներգրավվածության անհրաժեշտությունը սկսեց խիստ արտահայտված դառնալ, որն էլ իր հերթին բացասական ազդեցություն էր ունենում բոլոր այն դեպքերում, երբ ծնողները իրենց զբաղվածության պատճառով խնդիր ունեին։ Եվ քանի որ հատկապես աշխատող ծնողների դեպքում, ովքեր եւս իրավիճակով պայմանավորված հեռավար առցանց աշխատանքի հարթակ էին անցել, էմոցիոնալ լարվածության ցուցանիշը բնականաբար շատ բարձր արտահայտվածություն էր ունեցել։ Այսինքն, եթե այսպես շատ մաքուր դուրս բերենք խնդիրը, բոլոր այն դեպքերում, որտեղ երեխաները առավել ինքնուրույն էին ինչ հեռավար կրթությունը, իրենց տարիքային չափանիշներին համապատասխան կարգով, հա, այստեղ խոսքը չի վերաբերում Zoom հարթակի բոլոր գործիքներին ծանոթ լինելուն։ Ընդհանրապես դասապրոցեսի կազմակերպման գործընթացին, ապա այդ երեխաները շատ ավելի քիչ են ուժել ինքնուրույնության առումով նախ առավել ակտիվ երեխաները։
Մյուս դեպքում մենք ունեցել ենք բավականին արտահայտված խնդիրներ հենց ծնողների ներգրավվածության պատճառով դասապրոցեսների խոչընդոտներ հանդիսանալու առումով։ Մի կողմից այստեղ տեսեք, շատ կարևոր է հաշվի առնել, որ սա կարևոր մարտահրավեր էր ուսուցիչների համար։ Ի վերջո փակ դասարանում հնարավոր է վարել դասը այնպես, ինչպես հնարավոր է, եւ որևէ մեկը ամենօրյա process-ը չի կարող հետևել։ Այս առումով ուսուցիչների մոտ սկսվեցին դրսևորվել լարվածության ցուցանիշներ, բայց մյուս կողմից էլ հատկապես այն դեպքերում, երբ մենք ունեցել ենք ծնողի խիստ նույնականացում երեխայի հաջողությունների հետ, երբ երեխայի շատ պատրաստվածությունը, լավ ինքնադրսևորումը անմիջականորեն կապված է ծնողի ինքնագնահատականի հետ, ծնողները ավելի շատ են միջամտում եւ թույլ չեն տալիս, որպեսզի երեխաները ինքնուրույն process-ին մասնակցեն։ Ստացվում է մենք կորցնում ենք ամբողջ կրթական process-ի բուն առանձնահատկությունների մի մեծ մաս։ Եվ ավելի շատ էներգիա ժամանակ ենք ծախսում այդպիսի ֆորմալ գործընթացների վրա։ Անդրադառնալով ձեր հարցի այն կողմին, որ դա իր ազդեցությունն է ունեցել նաև ընտանեկան հարաբերությունների տեսանկյունից, պիտի շեշտադրեմ, որ ըստ էության սա այնպիսի մի փոփոխության ժամանակահատված էր, որ ներառեց մարդկանց կյանքի գրեթե բոլոր կողմերը, եւ քանի որ հարցը այստեղ միայն չի կարելի պայմանավորել միայն հեռավար ուսուցման process-ով, այստեղ հենց համավարակի երևույթն ինքնին արդեն մեծ ազդեցություն էր ունեցել, միանգամայն չենք կարող պայմանավորել հեռավար ուսուցմամբ։ Համավարակն ինքը ազդեցություն թողեց այդ առումով։ Եվ այո, ընտանեկան իրադրությունների փոխհարաբերությունների վրա եւս ազդեցությունը բավականին միանշանակ կարելի է գնահատել, որովհետեւ այս առումով եւս դրսևորվեցին այն բոլոր խնդիրները, որոնք արդեն արկա էին եւ որոնք տեսանելի չէին, եւ բոլոր այն տեղերում, որտեղ այդ շփումը ուղղակի շատ ֆորմալ էր եւ մարդիկ պարզապես մի հարկի տակ գուցե եւ ապրում էին, այստեղ այդ ֆորմալ շփման պայմաններում գրեթե անհնար էր եւ իրական շփման, իրական փոխհարաբերությունների կարեւորությունը դարձավ ակտուալ եւ որտեղ այդ խորքային փոխըմբռնումը չկար, կոնֆլիկտային դրսևորումները շատ ավելի վառ դրսևորումներ ստացան։ Շնորհակալություն Աննա, հետաքրքիր է որպես կրթության փորձագետ, ինչպես եք գնահատում, ինչպիսի ազդեցություն ունեցավ այս համավարակի պատճառով առաջացած այդ հոգեբանական խնդիրները, ինչ ազդեցություն ունեցան երեխաների կրթության ուսումնառության վրա, կրթության որակի վրա եւ նաեւ հետաքրքիր է այս ժամանակավոր հեռավար կրթությունը արդյոք բացահայտեց կրթության համակարգում արմատական խնդիրները, խնդրեմ։ Շնորհակալություն, կամ երկրորդ հարցից, որը ավելի հեշտ է պատասխանել իրականում, միանշանակ այո։ Միանշանակ մենք տեղեկացանք այն բոլոր խնդիրներին, որոնք որ արկա էին։ Ես այս ծրագրի շրջանակներում կնշեմ այն հիմնական մանկավարժական, մեթոդաբանական խնդիրները, որոնք որ ի հայտ եկան, այնտեղ որտեղ որ պարզ էր, որ չեն սահմանափակվում միայն տեխնիկական դժվարություններով, այլ նաև անդրադառնում են այն ոլորտներին, որտեղ որ ուսուցիչը կազմակերպում է եւ մատուցում է, այսպես ասեմ, ուսումնական նյութը։ Մենք միանշանակ տեսանք խնդիրներ, որտեղ որ պակաս կար այն մեթոդաբանական հմտությունների, որոնք որ ժամանակի ընթացքում իհարկե մի փոքր շտկվեցին, բայց ավելի խորքային մասնագիտական կարողությունների զարգացման տեղ ունեն, ապահովելու լավագույնս երեխաների ուսուցումը, նրանց ներգրավվածությունը իրենց կրթության մեջ եւ տարական դպրոցի երեխաների դեպքում մասնավորապես ուսուցիչների հաղորդակցումը ծնողական համայնքի հետ, որը որ շատ մեծ դեր ունի նաեւ այդ տարիքի երեխաների համար։ Երկրորդ հարցի առաջին մասին անդրադառնալով կուզեմ ասեմ, որ կրթության մեջ, ուսումնառության մեջ ավելի շուտ մի այսպիսի հասկացություն կա, կոչվում է նյութի կորուստ, անգլերեն ինքը learning loss է կոչվում, որը որ հիմնականում ասենք նկատվում է, երբ երեխաները ամառային արձակուրդներից հետ են գալիս սեպտեմբերին իրենց դասարան եւ համարվում է, որ նորմալ է, երբ որ 30%-ը կորում է այն ամբողջ նյութի, որոնք իրենք ուսումնասիրել են նախորդ տարի։ COVID-ի պայմաններում, ստեղծված պայմաններում նմանատիպ կորուստը գիտելիքի կորուստը, ասենք, շատ ավելի մեծ էր, տարբեր ուսումնասիրություններով հասնելով մինչև 60%։
Դա նշանակում է, որ մենք այսպես միջամտության ծրագրերի շատ մեծ կարիք ունենք, ապահովելու երեխաների կրթությունը, հետ մնացած, հետ ընկած կրթությունը եւ նաեւ գալ համահարթեցնել այն տարիքի դասարանի, ասենք, ուսումնառությունը, որը որ արդեն ընթացքի մեջ է։ Այնպես որ միանշանակ հիմա ընդհանրացնելով իհարկե պետք է ասեմ, որ անդրադարձ ազդեցությունը կրթության որակի վրա արձանագրված է եւ կարիք կա այստեղ հավելյալ ծրագրերի, միջամտության ծրագրերի, որոնք ոչ կապահովեն երեխաների ուսումնառության աճը։ Շատ լավ, հետաքրքիր է այս խնդիրների հավաքագրումից հետո արդյոք ձեզ համար պարզել եք որոնք են երեխաների ամենախոցելի խմբերը, ծնողների եւ ուսուցիչների, այսպես կան տվյալներ ամենախոցելի խմբեր ասվածի վերաբերյալ, ու նաեւ հետաքրքիր է դուք նշեցիք, որ հետազոտությունը կատարվել է եւ Երևանում, եւ մարզերում, եւ խոցելի եւ ոչ խոցելի, ընտանիքների շրջանում տարբերությունները, եթե իրավիճակային այսպես ներկայացնենք, կարող եք նշել եւ արդյոք մեթոդները, որոնք այս խնդիրների հավաքագրումից հետո պետք է մշակվեն կամ մշակվել են, դրանք այդ ամենը հաշվի առնելով են, մշակվել այդ տարբերությունները, խնդրեմ։ Երևի ես երկու բառով ասեմ, Լիլիթ ջան, Արմենուհին կամ մեր մյուս թիմի մասնակիցները կփորձեն հավելել։ Ուրեմն տեսեք, նաև ծրագրի շրջանակներում մենք շատ կարևոր ենք սոցիալական աշխատանքի տեսանկյունից դիտարկել ընտանիքի խնդիրները, որովհետև սոցիալական աշխատանքը, սոցիալական աշխատողը, դպրոցի սոցիալական մանկավարժը այն մասնագետն է, որը ավելի համակարգում է երեխայի կոնկրետ խնդիրները, ծնողների խնդիրները եւ ընտանիքի խնդիրները եւ փորձում է դրանք ուղղորդման, նրանց ուժեղացնելու, խորհրդատվություններ անելու միջոցով տանի դեպի ինքնին երեխայի, ծնողի, ընտանիքի ուժեղացում, որպեսզի իրենք կարողանան իրենց խնդիրները արդեն իրենք լուծեն։ Եվ ծրագրի շրջանակներում մենք նաև սոցիալական աշխատանք ենք կատարել եւ ընտրել ենք սոցիալական աշխատանքի տեսանկյունից այն ընտանիքներին, ովքեր կյանքի դժվարին իրավիճակներում են հայտնված եղել եւ հայտնվել են համավարակի ժամանակահատվածում եւ դիտարկել են դրանց խնդիրները այս տեսանկյունից։ Ամենախոցելիները, ինչպես մյուս գոլեգաները ասեցին, դա կրկին ոչ միայն համավարակի շրջանում էր, այլ նաև եթե մարդիկ արդեն իսկ կյանքի դժվարին իրավիճակում էին, որոնք ունեին տարբեր զբաղվածության խնդիր, սոցիալ-տնտեսական խնդիրներ, ունեին զարգացման խնդրով երեխաներ, իհարկե այս համավարակի ժամանակահատվածում եւ մասնավորապես հեռավար ուսուցման շրջանում էլ ավելի խորքային էին դարձել նրանց խնդիրները։ Ինչը վերաբերվում է ինքնուրույն լուծման հաղթահարման այդ խնդրին, ապա եւ երեխաները եւ ծնողները, որոնք ունեին այդ հմտությունները, կարողացել էին հաղթահարել, գտել էին ճանապարհներ, որոնք չէ, եթե կային մասնագետներ համայնքներում, ապա սոցիալական սոցիալական աշխատողների, համայնքային սոցիալական աշխատողների աջակցությամբ փորձել էին այդ խնդիրներին որոշակի լուծումներ տալ, բայց ասելիքս նա է, որ կյանքի դժվարին իրավիճակում հայտնված մարդիկ, որոնք արդեն իսկ կյանքի դժվարին իրավիճակում էին, այս դեպքում առավել խոցելի էին դարձել իրենց տարբեր բազմազան խնդիրների տեսանկյունից։ Եվ ծրագիրը հատուկ էր ներառել սոցիալական աշխատանք ընտանիքների հետ, որովհետև հենց մենք դա ենք ուզում հասկանանք այս մյուս խոցելիության ժամանակահատվածում ինչ ջանքեր են պահանջվում մասնագիտական, բազմամասնագիտական թիմից, բայց այս դեպքում սոցաշխատողների համար ավելացել էին նաև այլ կյանքի դժվարին իրավիճակում հայտնված մարդիկ, որոնք նախկինում չէին եղել։ Այս փաստը կարձանագրեմ։ Եվ մի բան էլ, ես կարծում եմ իմ գոլեգաները կհամաձայնեն ինձ հետ, մենք քանի որ հուլիսից ենք սկսել ծրագիրը, հետազոտությունը իրականացվել է արդեն այդ նախկին կովիդի հենց նոր սկսման փուլում խնդիրներին եւ ես կարող եմ փաստել եւ պոզիտիվ դրական բան ասել, որ հիմա եթե մենք անեինք այս հետազոտությունը, հաստատ թվերի եւ խնդիրների դեպքում կտեսնեինք, որ բավականին ջանք է թափվել մասնագիտական հանրության, պետական կառույցների, հասարակական կազմակերպությունների, ովքեր մի փոքր մեղմել են իհարկե այդ գործընթացը, բայց ինչպես Աննան է նշում, այո,
ուսումնական գործընթացից հետ մնացած շատ երեխաներ կան, որոնց այս պահին, որպեսզի գան հասնեն իրենց այդ կրթական տարիքային ուսումնական նյութերի ավելի լավ ընկալմանը, նրանց հետ այլ միջամտության ծրագրեր պետք են եւ առհասարակ կրկին բոլոր թիրախներին, ծրագրի թե ուսուցիչներին, թե մասնագետներին եւ թե երեխաներին անընդհատ հաճախականությունը պահելով մենք միջամտության ծրագրերի կարիքը զգացվում է։ Իհարկե նաեւ կոവിഡ്ից հետո պատերազմական իրավիճակը իհայտ եկավ, որը ել ավելի սրեց իրավիճակը եւ այս դեպքում թիրախային խմբերը արդեն երկու ճգնաժամի ազդեցության տակ են եւ այստեղ որ նայենք ծրագրի ստեղծած գործիքներին հենց խնդիրը նրանում է որ ընդհանրապես կյանքի փոփոխության ժամանակ ճգնաժամերի ժամանակ որն են այն հիմնարար հմտությունները որ մարդը պետք է կարողանա իր մեջ ուժ գտնի, պետք է կարողանա դրանց հետ աշխատի, ինքնաճանաչի եւ դրսեւորի եւ արձագանքի այդ խնդիրներին հաղթահարելու։ Շատ լավ եւ քանի որ դուք նշեցիք, հա, առաջին ալիքի այսպես ընթացքում է հետազոտությունը տեղի ունեցել, հետաքրքիր է հետադարձ կապ թիրախային խմբի հետ կա, որ թե այսպես հետազոտությունը ավելի ընդհանուր նպատակ է հետապնդում նախ սա եւ նաեւ կարող ենք արդեն անդրադառնալ հետազոտության ընթացքում հայտնաբերված խնդիրների մեղմանն ուղղված մեխանիզմներին, հա, որոնք արդեն իրենց ազդեցությունը կարող են ունենալ այս ժամանակահատվածում, խնդրեմ։ Քանի որ սոցիալական աշխատանքի տեսանկյունից ընտրվել էին տարբեր մարզերի ընտանիքներ, որոնց հետ սոցիալական աշխատողներն են նաև աշխատում, հետադարձ կապը պահվում է սոցիալական աշխատողների կողմից եւ դրա համար եմ ասում, որ կարող ենք ասել, որ տեխնիկապես հագեցվածության ավելի հմտությունների ձեռքբերման գործընթացը ավելի բարելավել է, բայց առհասարակ ոչ այս ծրագրի շրջանակներում հիմնադրամը քանի որ ճգնաժամային իրավիճակում հայտնված ընտանիքների հետ անընդհատ աշխատանք է կատարում եւ մեր սոցիալական աշխատողները անընդհատ այդ խնդիրների եւ վերհանման փուլում են ամենօրյա իրենց աշխատանքում, մենք տեսնում ենք եւ ծրագրում ընդգրկված ընտանիքներ եւ առհասարակ այն ընտանիքներ, ովքեր կրթական ոլորտի երեխաներ ունեն, որոնք կյանքի դժվարին իրավիճակում են հայտնվել, ինչ փուլային ազդեցությամբ եւ ինչ բարելավման աճ է արձանագրվել։ Իհարկե կան նաեւ որ նոր խնդիրներ են իհայտ գալիս, բայց այո, հետադարձ կապը կոնկրետ ծրագրի ընտանիքների հետ պահում է, սոցիալական աշխատողները բարբերաբար նրանց հետ աշխատում են, կապը կա նաեւ տվյալ դպրոցի հոգեբանների հետ, տվյալ դպրոցի ուսուցիչների հետ, որպեսզի տեսնենք, եթե որոշակի խնդիր կա, որ կարողանանք լուծել։ Բայց Արմենուի ջան, եթե դու ավելացնելու բան ունես, խնդրեմ։ Ես մենակ ուզում եմ ասել, որ եւս մի թիրախային խումբ կա, որի հետ մենք ոնց որ նորից ենք աշխատելու, դա հոգեբաններն են, քանի որ մենք հոգեբանների հետ ենք ուսումնասիրություն անցկացրել ուրիշ տեսանկյունից, ոնց որ իրանց հետ փորձել ենք հասկանալ իրանց աշխատանքի տեսանկյունից հեռավար ուսուցումը ինչ խնդիրներ առաջ բերեց, որովհետև հոգեբանական աշխատանք անել հեռավար կերպով դա ոնց որ նոր մարտահրավեր է եւ մեր կարողությունների զարգացման փուլում մենք ներգրավելու ենք նույն հոգեբաններին, ում հետ որ հարցումներ ենք իրականացրել, ինտերվյուներ ենք արել, այդ առումով ոնց որ հետադարձ կապ չի, բայց կարողությունների զարգացումը նաև իրենց հետ ենք անելու այդքանը, իսկ մյուս թիրախային խմբերը պարզապես շատ մեծ են, մենք այս փուլում չենք կարողանա իհարկե բոլորին ներգրավել, բայց որոշ մասին կարող ենք ներգրավել կարողությունների զարգացման փուլում եւս։ Իսկ հետազոտության ընթացքում հայտնաբերված այդ խնդիրները նվազեցնելու, դրանք մեղմելու, հա, մեղմանը ուղղված մեխանիզմների մասին եթե խոսենք, արդյոք սա, քանի որ նախարարության հետ համագործակցությամբ է, հա, կարող է վերածվել որոշակի ռազմավարության ավելի երկարաժամկետ, հա, առումով եւ իրազեկման առումով ինչ քայլեր են արվելու, արդյոք տեսանյութեր, ինչ որ մուլտիմեդիա նյութեր շահառու խմբերին հասու դարձնելու համար, խնդրեմ։ Մենք մշակել ենք 3 հիմնական թիրախային խմբերի համար տարբեր տեսակ նյութեր, ծնողների համար ենք մշակել 2 տեսակ նյութեր, մեկը դա մի տեսակ նյութերը, դրանք նյութեր են, որտեղ ծնողը կարող է սովորել թե երեխայի հետ, իր երեխայի հետ, ինչ խաղեր կարող է խաղալ, որպեսզի
զարգացնի հատկապես այդ կրտսեր դպրոցական տարիքում երեխաների համար շատ կարևոր է զարգացնել երևակայությունը, կենտրոնացումը, ուշադրությունը, հիշողությունը, դա նաև կարևոր է հենց ուսումնառության տեսանկյունից։ Դրանք շատ պարզ միջոցներ են, որոնք փորձել ենք այնպիսի խաղեր ընտրել, որոնք շատ հասանելի կլինեն նյութերի տեսանկյունից, օգտագործված նյութերի տեսանկյունից բոլոր ընտանիքների համար։ Եվ երկրորդը դա ինքնախնամքի կարևորությունն է ծնողների համար, որովհետև մենք հասկացանք, որ հատկապես աշխատող ծնողների համար, նույնիսկ ոչ միայն աշխատող, բայց հատկապես նրանց համար, ովքեր աշխատել են եւ փորձել են համատեղել իրենց կյանքում եւ աշխատանքը եւ ծնող լինելը եւ տան աշխատանքը եւ այլն, գիտենք, որ հիմնականում դա կանանց վրա է այդ պարտականությունները դրված, ոնց որ մի տեսանյութն էլ ինքնախնամքին է ուղղված։ Ուսուցիչների համար մշակել ենք ուղեցույց, Աննան է մշակել հենց, հոգեբանների համար նույնպես մշակվել է ուղեցույց, որը հենց հեռավար պայմաններում, հեռավար ուսուցման պայմաններում երեխաների, նաև ծնողների եւ ուսուցիչների հետ աշխատանքի առանձնահատկությունների մասին է, եւ նաև սոցիալական մանկավարժի համար ուղեցույց ունենք, որը թույլ կտա հայտնաբերել եւ գնահատել կրթությունից դուրս մնալու ռիսկերը եւ առհասարակ ոնց որ լրացուցիչ գործիք է հենց սոցիալական մանկավարժի համար։ Երևի այդքանը։ Եվ նաև ոդքասթեր ենք մենք ձայնագրել ուսուցիչների համար, որտեղ ավելի սենց ազատ ֆորմատով քննարկում ենք այն խնդիրները, որոնք դուրս ենք բերել, եւ նաև լուծումներ ենք առաջարկում, մեր հոգեբան առաջարկում է լուծումներ այդ ոդքասթերում, շատ հետաքրքիր է, շուտով այդ նյութերը բոլորը հասանելի կլինեն եւ կարծում եմ շատ իսկապես շատ օգտակար կլինեն բոլորի համար։ Արձագանքը ինչպիսին էր հետաքրքիր է այս հետազոտության ընթացքում, արդյունքում հենց թիրախ խմբերի արձագանքը։ Արձագանք ինչ տեսանկյունից իրենք ընդունում էին, որ նման խնդիրներ, նման ազդեցություն է ունեցել համավարակը իրենց, եթե կան հետաքրքիր դիպվածներ, կարող եք ներկայացնել։ Գիտեք, իրականում այո, որովհետև մենք զգացինք հատկապես հարցազրույցների ժամանակ, որ մարդիկ կարիք ունեին խոսելու այդ բոլոր խնդիրների մասին, չնայած դրանք կարծես թե ինչ որ մի տեսանկյունից ակնհայտ էին, բայց միևնույնն է, հնարավորություն չեն ունեցել դրանց մասին խոսելու, քննարկելու եւ շատ կարեւորել են այն, որ այդ տեսակ հետազոտություն անցկացվում, ուղղակի դեռ մենք չենք հանրայնացրել արդյունքները, կարծում եմ, որ հանրայնացնենք ավելի շատ արձագանք կարողանանք ստանալ, ավելի շատ քննարկումներ կանենք դրա շուրջ։ Շնորհակալ եմ, Աննա, եթե կան դրացումներ հնչեցված հարցի վերաբերյալ ուղեցույցների մասով, խնդրեմ։ Մի փոքր ուղղակի կուզեմ ներկայացնել, թե ինչի հիման վրա է ստեղծվել ուղեցույցը, ձեռնարկը ավելի շուտ որպես այդպեսին։ Արմինեն, երբ որ ներկայացնում էր արդյունքները հետազոտության, նշում էր մի երկու կարևոր բան, այնտեղ մեծ տոկոսներ ունենք այն ուսուցիչների, ովքեր որ բավականին երկար ժամանակ են ծախսել ի համեմատ առկա ուսուցման հետ, իրենց դասերը պլանավորելու, տնային աշխատանքներ ստուգելու, աշակերտների հետ շփվելու համար ու այսպես կարմիր թելով եւ հետազոտության ժամանակ գնում էր այն սահմանների ջնջումը, աշխատանք, անձնական կյանք, շատ մեծ աշխատանքի ծավալ, որով որ բարձր որ ուսուցիչները կարիք ունեն նոր բան սովորելու եւ այդ ամեն ինչի համար ժամանակ էր պետք, շփումը ծնողների հետ, երեխաների հետ միանշանակ 24 ժամ շաբաթը 7 օր տեղի էր ունենում եւ ձեռնարկը մշակելիս հաշվի ենք առել երկու հիմնական բան։ Մի բանը, որ վերաբերում էր հենց մանկավարժական մեթոդական խնդիրներին, որոնք որ մենք կարծեցինք, որ կարող ենք համակարգել, ընդհանուր մեկ տեղ բերել այն խորհուրդների, մեխանիզմների, փոքր բաների, որոնք որ շատ մեծ դեր ունեն իրականում ուսուցումը կազմակերպելու համար, ինչպիսին օրինակ դասարանում հստակ կանոններ սահմանելն է, լինի դա առցանց թե առկա, հա, որոնք որ շատ կարևոր են, ինչպես հաղորդակցվել ծնողների հետ, ինչպես կարգավորել այդ գործընթացները։ Այսինքն մի բաժին ունենք, որը որ հենց դրան է վերաբերում, եւ երկրորդ բաժինը մենք առանձնացրել ենք հենց հոգեբանական, հուզական տեսանկյունից, առաջ բերելով ուսուցիչների հուզական բարեկեցություն գաղափարը, որը որ ես շատ ամբիցիոզ հիմա կհնչի երևի թե կարծում եմ, որ առաջնային պլան է եկել ու պետք է մնա առաջնային պլանում, որպես ուսուցիչների
մասնագիտական զարգացման շատ կարևոր բաղադրիչ, ես հույս ունեմ, որ ինքը կդառնա հետագայում քաղաքականության մակարդակով, եթե ոչ, ապա գոնե ինստիտուցիոնալ մակարդակում հանրակրթության դպրոցների համար ուսուցիչների շատ կարևոր բաղկացուցիչ մաս, որովհետև եթե մենք չունենք, եթե խաթարված է մեր հուզական բարեկեցությունը, միանշանակ անդրադարձը ուղիղ կապով անդրադառնում է ուսուցիչների աշխատանքի որակի վրա եւ իրենց աշակերտների ուսումնական արդյունքների տանում է վատթարացմանը։ Այդ ընդհանուր տրամաբանությունն էր, որը որ մենք դրել էինք ձեռնարկի մշակման մեջ, փոքրիկ գործիքներով, շատ իրատեսական, շատ կիրառելի առօրյա կյանքում, բայց շատ կարևոր։ Մենք ուզեցել ենք դա բերել լավ գիտակցման մակարդակ։ Շատ լավ, եթե կան մեթոդաբանության, մեթոդների հետ կապված այլ լրացումներ, խնդրեմ։ Ես մի փոքր անդրադարձ կատարեմ մեր մյուս ձեռնարկին, որովհետև մյուս ձեռնարկում եւս կարևոր ուղղություններ կան, որոնք ակտուալ են լինելու հետ այսու աշխատանքների շրջանակներում, ինչու որովհետև ձեռնարկը նախատեսված է դպրոցում աշխատող հոգեբանների համար եւ ներառում է աշխատանքը ինչպես երեխաների հետ տարվող աշխատանքների շրջանակներում, այնպես էլ ծնողների եւ ուսուցիչների, գլոբալ առումով եթե դիտարկենք հոգեբանի գործառույթների տեսանկյունից, ապա Սա շատ կարևոր օղակ է դառնում հենց ամբողջ կրթական process-ի կազմակերպման առումով, որովհետև կրթությունը չի կարող արդյունավետ լինել, եթե չկա փոխհամագործակցություն ծնողի, երեխայի, ուսուցչի եւ այս օղակը համալրված չէ համագործակցության էլեմենտներով, եւ այստեղ հոգեբանը ստացվում է շատ կարևոր իր դերակատարումը կարող է ունենալ, իսկ հեռավար ուսուցման շրջանակներում սա շատ ավելի արդիական խնդիր է, որովհետև ստացվում է, որ այն գործիքները, որոնք մինչ այդ աշխատել են երեխաների, ուսուցիչների, հոգեբանների հետ աշխատանքների ընթացքում, հեռավար ուսուցման ընթացքում չեն աշխատում։ Այստեղ բոլորովին այլ մարտահրավերներ են եւ այստեղ բոլորովին այլ կրթական ձևաչափեր եւ աշխատանքային մոդելներ են պահանջվում։ Փորձել ենք հնարավորինս ներկայացնել այն առանձնահատկությունները, որոնց պետք է ուշադրություն դարձնի հոգեբանը։ Իմ գոլեգան Վարսին Սերեքերիմյան առաջարկել է կոնկրետ որոշակի գործնական վարժություններ մոդելներ, որոնք կարող են կիրառել այդ աշխատանքի ընթացքում, բայց պիտի շեշտեմ, որ ձեռնարկի մենք առավելապես փորձել ենք մտածողության ոճին անդրադարձ կատարել, հա, այսինքն փիլիսոփայությունը կրթական համակարգում բերել այն ուղղվածության, որ դա միայն ու միայն համագործակցության էլեմենտներով լինի եւ որևէ առումով որևէ մասնագետ պարզապես ֆորմալ մասնակցություն չունենա որևէ օղակում։ Իհարկե, այստեղ շատ մեծ դեր են ունեցել նաեւ հենց գործնական մեր մեթոդների առաջադրված տարբերակները, որոնք օգտագործելով իրենք կարող են հասնել որոշակի արդյունքների։ Վարսիկ խնդրեմ։ Ահա, նախ խոսամ տեսանյութերի մասին, որոնք պատրաստվել են եւ այսպես գլխավոր հերոսներից մեկը ես եմ, մյուսը երեխաներ են, ում հետ մենք խաղալով փորձում ենք ցույց տալ խաղի կախարդական ուժը, թե ինչ կարևոր նշանակություն ունի երեխայի կյանքում, հատկապես երբ մենք տարական դպրոցում ենք եւ կարծես թվում է թե ինչ խաղերը վերջացել են, ոչ մենք պետք է շարունակենք երեխայի հետ խաղալ, պարզապես խաղի բնույթն է փոխվում եւ այստեղ ինձ համար նաեւ շատ կարեւոր էր որ խաղալու միջոցով վերականգնվի ծնող-երեխա փոխհարաբերությունների առանձնահատկությունները, քանի որ շատ այսպես նաև այդ շրջանում, երբ որ բոլորս տանն էինք, շատ լարված էինք եւ այլն, ծնողները նշում էին, որ ոչինչ հետաքրքիր չի, չգիտենք ինչով զբաղվել, չգիտենք ինչ անել եւ այլն, այսպիսի նաև մեսեջներ էին գալիս, որովհետեւ մենք կարողանանք անկախ ամեն ինչից պահպանել լավ դրական փոխհարաբերություններ մեր երեխաների հետ եւ նաև դրանք լինեն արդյունավետ իրենց ուսումնառության process-ում ես առաջարկել եմ խաղեր, որոնք հիմնականում այսպես մի քանի ոլորտներ են ընդգրկել, դա իմացական գործընթացների, ուշադրության, հիշողության, երևակայության եւ տրամաբանության զարգացումն է։ Մյուս բանը, որ դա հույզերի հետ կապված անդրադարձն է, մենք գիտենք նաեւ սկզբում էլ նշեցի, որ երեխաների հույզերին այդ շրջանում կարիք կար անդրադառնալու ավելի այսպես ինտենսիվ, իսկ ընդհանրապես նաեւ էլի այն գործիքները, որոնք ես առաջարկում եմ, առօրյայում եւս կիրառելով մենք ունենում ենք ցանկալի արդյունքը բոլորիս համար։
Եվ նաև նշեմ կարևոր մի այսպես ինձ համար նպատակ, որ այդ խաղերը, որոնք որ ես ներկայացնում եմ, դրանք իրենցից չեն ներկայացնում շատ այսպես բարդ նյութեր, բարդ այսպես տեխնիկական միջոցներ, որպեսզի խաղը կազմակերպվի, նաև այստեղ ես հաշվի եմ առել բոլոր թիրախային խմբերի առանձնահատկությունները, տանը հեշտ արագ պատրաստվող խաղեր են, որպեսզի ծնողները դա կիրառեն։ Մյուս բանը, ինչպես նշեց Անին, ուղեցույցն է, որտեղ ես փորձել եմ հոգեբաններին, այսպես փոքրիկ նաև լինելով ինքս մասնագետ այդ շրջանում աշխատելով հենց նախադպրոցական տարիքի երեխաների հետ, ես ինքս տեսնում եմ, որ դժվար է երեխաներին հասցնել որևիցե նյութ, կարիք կա ավելի այսպես հստակ մանրամասնելու, ավելի շատ այսպես տեսանյութերի, ձայնագրությունների եւ այլ տարբերակներով, եւ իհարկե տարական դպրոցում մի փոքր առանձնահատկությունները փոխվում են, բայց նորից այստեղ մենք աշխատանքի կարիք ունենք եւ նորից այստեղ նաեւ ուսուցիչների հետ, օրինակ հետազոտությունների արդյունքում բարձր դառնում, որ երեխաները դժվար են կենտրոնանում, ունենում են որոշակի այսպես ժամանակային եւ տեղային այսպես այստեղ չեն լինում, չեն լսում, չեն ընկալում նյութերը եւ այլն եւ նման հարցերը, որոնք որ առաջանում են, նման խնդիրները, որ առաջանում են, իրենք կարիք չունեն ուղիղ այսպես լուծումների, այլ աջակցության, այլ նոր հմտությունների, նոր կարողությունների զարգացման երեխաների մոտ, որպեսզի մենք եւս ապահովենք ցանկալի արդյունքը եւ նորից նշեմ, որ բոլոր նյութերը, բոլոր աշխատանքները, որոնք ներկայացվում են, դրանք կիրառելի են թե on-line եւ թե offline պարագայում։ Շնորհակալ եմ եւ եթե ամփոփենք քննարկումը, հետաքրքիր է հետազոտության ընթացքում արդյոք եղել են դիպվածներ, որոնք հենց ձեզ վրա են խորը տպավորություն թողել, հոգեբանական այսպես ազդեցություն ունեցել հետազոտողների վրա։ Խնդրեմ։ Եթե կարելի է ես մի փոքր նաև կցանկանայի խոսել կրթության առանձնահատուկ կարիքներ ունեցող երեխաների մասին, որոնք այսպես ցավալիորեն թիրախավորված են եւ այս պարագայում ավելի իրենց անդրադարձ եղավ եւ ինձ համար շատ տպավորիչ էր մի դեպք, երբ ամեն դեպքում երեխան ունենալով լսողության հետ խնդիրներ, ընտանիքը ամեն ինչ նախաձեռնել էր, որպեսզի որքան հնարավոր է իրենց կրթությունը ապահովի եւ երեխան ներգրաված լինի process-ի մեջ, նաեւ հետաքրքիր էր հետագայում նախարարության եւ կամ այլ միջոցներով, երբ որ նորից ուսումնասիրություն լինի, նախաձեռնվի նաեւ այդ ոլորտը ուսումնասիրելու եւ հասկանալու, թե այդ երեխաների կրթությունը ինչպես է կազմակերպվել եւ իրականացվել, որովհետեւ իրենց համար ավելի այսպես ընդգծված միջոցներ են պետք նախաձեռնել, քանի որ կարծում եմ իրենք ունեն ամենամեծ հնարավորությունները ամեն ինչ ձեռք բերելու, պարզապես ավելի մենք պետք է համախմբված լինենք եւ օգնենք իրենց։ Այսքանը։ Խնդրեմ մեր մյուս բանախոսներն էլ անդրադառնան հարցին։ Թերևս հաստատելով Վարսիի գաղափարը իսկապես շատ ակտուալ խնդրի մասին խոսեց, որովհետև այդ առումով շատ ավելի նուրբ առանձնահատկությունների դիտարկմամբ պիտի կարողանանք իրագործել այդ գաղափարները եւ այստեղ նաեւ այլ ռեսուրսների ներդրման անհրաժեշտություն ունենք, որպեսզի հենց թեկուզ կրթության այդ ձևաչափը կայացած կարողանանք համարել։ Մյուս կողմից պիտի շեշտադրեմ, որ մենք ունենք նաև շատ որոշակի դեպքերում արտահայտված սոցիալական բարեկեցության խնդիր, որը իր բոլոր տեսակի ուղղություններով մեծ ազդեցություն է ունենում, որովհետև երեխաները գրեթե կարելի ասել չեն կարողանում լիարժեք մասնակցել դասապրոցեսին, որոշակի դեպքերում մասնակի կարգով, թեկուզ եւ պայմանավորված հենց տեխնիկական միջոցների հագեցվածության բացակայությամբ կամ սակավությամբ, որտեղ տանը ունեն ընդամենը մեկ գործիք, երեխաները շատ են, չեն կարող նույն դասաժամերին մասնակցել եւ այստեղ ստացվում է բացառապես տեխնիկական միջոցների խնդրով պայմանավորված բավականին լուրջ ազդեցության գործոններ եւ որը դրսեւորվում է եւ ծնողների մոտ շատ վառ արտահայտված մեղքի զգացմամբ, որովհետեւ չեն կարողանում ապահովել հատկապես բոլոր այն դեպքերում, երբ իրենք շատ պատասխանատու մոտեցում ունեն, որովհետեւ որոշակի դեպքերում այս պատասխանատվության ավելի
ցածր մակարդակի պայմաններում դա չի արտահայտվում։ Մյուս դեպքերում իհարկե այս խնդիրը բավականին արտահայտված է եւ դա բերում է եւ կրթական process-ից դուրս մնալու շատ բարձր ռիսկայնությանը երեխայի եւ հուզական բոլոր հավանական դրսևորումների արտահայտվածությանը ինչպես ծնողների, այնպես էլ երեխաների մոտ եւ ըստ էության սոցիալիզացիայի առումով նաեւ, քանի որ երեխան արդեն այլ միջոցով եւս չի կարողանում շփվել դասընկերների, հասակակիցների հետ, ստացվում է որ բավականին լուրջ ակտուալ խնդիրներ կարող ենք ունենալ, եթե այս տեսակ խնդիրները լուծումներ չգտնեն։ Շնորհակալ եմ։ Ուսուցիչների տեսանկյունից ես եւս մեկ անգամ համոզվեցի, թե ինչքան հնարամտորեն մեր ուսուցիչները կարող են մոտենալ դժվարություններին, կուզեմ այս տեսանկյունից մոտենալ, որովհետեւ հիշում եմ, երբ խոսում եմ մի ուսուցչի հետ, ով դասավանդում էր մի առարկա, որտեղ որ գրատախտակ էր պետք եւ իսկ տան պայմաններում ինքը նմանատիպ հնարավորություն չուներ եւ ինքը պատմում էր թե ինչպես տան պայմաններում ինքը սարքել էր, հա, ինչ որ փորձել էր թղթերից կամ ինչ որ բաներից գրատախտակը պատին հարմարեցնել, որպեսզի երեխաներին բացատրեր առարկան։ Շատ դեպքեր, որոնք որ իմ վրա իսկապես ազդել էին այն առումով, թե ինչքան աշխատանքային ծավալը մեծացել է ուսուցիչների համար, դա այն էր, թե իրանք կրկնակի, եռակի, տեղ-տեղ նույնիսկ քառակի անգամ իրենց դասերը մատուցում էին աշակերտներին, ասենք եթե մեծ թիվ էր աշակերտների 30 օրինակ, բաժանում էին աշակերտներին խմբերի եւ ամբողջ օրը նույն դասը 4 անգամ մատուցում էին, ինչը որ բավականին մեծ հոգնածուցիչ աշխատանք էր որպես այդպես։ Մի բան, որ կուզեմ առանց ծնողներից էին իհարկե շատ անգամ բավականին զավեշ տալի, բայց ես պատկերացնում եմ ինչքան նյարդայնացնող էր այդ ամբողջ process-ը, թե ինչքանով են ծնողները միջամտում եւ խանգարում, հուշում, չգիտեմ, կողքից, սեղանի տակից, կողքի սենյակից եւ այլնից։ Մի բան, որ կուզեմ ավարտեմ, իրականում մի դրական բան, որ ես ինքս ինձ համար առանձնացրել էի այս հետազոտությունից, զրույցներից ուսուցիչների հետ, դա այն էր, որ իմ կարծիքով ստեղծված իրավիճակը եւս մեկ անգամ նորովի արթնացրեց ուսուցիչների փոխօգնության համայնքը, այսինքն այնտեղ որտեղ որ ուսուցիչները կարծում էին որ իրանք 40 տարվա մանկավարժ են ու իրանք ոչ մի հավելյալ գիտելիք ու հմտություն պետք չի, իրանք բոլորով հայտնվեցին մի իրավիճակի մեջ, որը որ ճգնաժամային էր եւ բոլորին պետք էր աջակցություն եւ մենք շատ դեպքեր ենք լսել, երբ որ իրանք միմյանց համար գործընկերները եղել են շատ մեծ օգնություն, աջակցություն, թե հոգեբանական տեսանկյունից, թե մանկավարժական։ Կարծում եմ սա ինձ համար ամեն դեպքում միանշանակ դրական եզրահանգում էր, որին որ ես եկել էի այս ուսումնասիրության ժամանակ։ Ես մի հարց ուղղակի ցանկանայի հստակեցնել, Աննա, դուք նշեցիք, հա, հնարամտությունների, նաև հոգեբանական ազդեցությունների, հետաքրքիր է այդ ճգնաժամային իրավիճակում եղել են աշխատանքից ազատման դեպքեր, որ դրանք նպաստել են կամ պատճառ են եղել։ Մեր զրույցներում նմանատիպ այն զրույցները, որոնք որ ես եմ իրականացրել, ես նման դեպք չեմ հիշում։ Շատ լավ, շնորհակալ եմ, եթե մեր մյուս բանախոսները լրացումներ, դիտարկումներ ունեն հարցի առնչությամբ խնդրեմ։ Չկան դիտարկումներ։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, շատ հետաքրքիր ու բավական օգտակար արդյունավետ քննարկման համար։ Ես հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնը անցկացրեց COVID-19 հեռավար կրթության հոգեբանական ազդեցությունը կրտսեր դպրոցականների, նրանց ծնողների եւ ուսուցիչների վրա թեմայով քննարկում եւ մեր բանախոսներն էին Վարսի Սենեքերիմյան մանկական հոգեբան, Աննա Գևորգյան կրթության փորձագետ, Անի Վարդանյան հոգեբան փորձագետ, Լուսինե Սիմոնյան մանկական զարգացման հիմնադրամի տնօրեն եւ Արմենուհի Բուրմանյան մանկական զարգացման հիմնադրամի ծրագրերի համակարգող։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ եւ հուսով եմ այս հետաքրքիր աշխատանքը իր ազդեցությունը կունենա իհարկե հուսանք այլ ճգնաժամային իրավիճակներ չենք ունենա եւ թեև երրորդ ալիքը սպառնում է, ամեն դեպքում այս ամենը որոշակի հող նախապատրաստական կլինի եւ արդյունավետ գործիք։ Շնորհակալ եմ։ Լիլիթ ջան, եթե ես կարող եմ կներեջել ինձ թված կոնկրետ հարցի շուրջ ամփոփ հարցի անդրադառնալ, որը շատ կարեւոր է։ Երբ որ դուք խոսում եք, արդյոք սա կդառնա ռազմավարական մոտեցում
Ես ուզում եմ նշել, որ ամբողջ գործիքների ստեղծման եւ ամբողջ գործընթացի ժամանակ մենք շատ սերտ համագործակցել ենք հոգեբան մանկավարժական կենտրոնի մասնագետների հետ եւ այս ամեն ինչը պետական ռազմավարության ներքո եղել, այսինքն շատ առողջ քննարկումներ են եղել, թե դա որն են լավ լուծումները եւ ինչ պետք է անենք եւ մյուս մասը, որ նաեւ թեժգից է մեկնարկած եղել ծրագրի շրջանակներում եւ կոնկրետ հրապարակվել է դա թե թեժ գծով ծնողները, տարբեր մասնագետներ ինչ խնդիրներ կարող են ունենալ, որտեղ մեր գրասենյակում սոցիալական աշխատողը պատասխանել գրանցել է այդ հարցերին եւ հիմա նաեւ պլանավորվում է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հետ հասկանալու թեժ գծի հանձնումը եւ այն ուղեցույցը, թե ինչպես են մենք թեժ գիծը կիրառել ճգնաժամային իրավիճակներում, ինչպես կարող են իրենք կիրառել կոնկրետ կրթությանը վերաբերող հարցերին, ինչպես նաև կուզեի նշել, որ ծրագիրը պատերազմից հետո երբ որ վերաձևակերպեց խնդիրները ոչ միայն հեռավարուսուցման, այլև մենք տեսանք, որ շատ սոցիալ հոգեբանական աջակցության կարիք ունեցող ընտանիքներ կան եւ երեխաներ կան եւ այս պահին Արարատի, Կոտայքի, Վայոց ձորի, Արմավիրի մարզում շրջիկ թիմ է գործում հոգեբանի հատուկ մանկավարժի սոցիալական աշխատողի, ովքեր կոնկրետ թե ծրագրի թիրախավորված ընտանիքներին եւ թե առհասարակային ընտանիքներին, որոնք ճգնաժամային իրավիճակներում ունեն սոցիալ հոգեբանական աջակցության կարիք, նրանց ստանում են այդ աջակցություն եւ սա այն փոքր մասն է, որը փորձում է նաեւ կրթական հիմնախնդիրներին լուծում տալ, փորձում է աշխատել երեխաներին, որոնք ունեն զարգացման խնդիրներ, բայց առհասարակ իհարկե շատ են խնդիրները եւ լավ կլինի, որ պետությունը իր տարբեր ոլորտներում ունենա ճգնաժամին արձագանքելու լավ որակյալ ռազմավարական մեխանիզմներ եւ ընթացակարգեր, թե ընդհանրապես եւ թե կոնկրետ ոլորտներին վերաբերող, այնպես որ էս է ուզում ասել, շնորհակալություն ձեզ մեզ հրավիրելու համար։